Ողջույն ազատության հյուրն է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ժոնաթան Լակոտը։ Բարև ձեզ, պարոն դեսպան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Bonjour, merci beaucoup. Պարոն դեսպան, օրերս երբ երասխում լարված իրավիճակ էր եւ ադրբեջանական զինուժը գնդակոծում էր հայկական դիրքերը Հայաստանի տարածքը, դուք Facebook-ի ձեր էջում գրառում կատարեցիք, ես ընթերցեմ, երբ երասխը չի կարող քնել, Երևանը նույնպես արթուն է մնում, ինչ եք ցանկանում ասել այս գրառմամբ։ Je voulais exprimer deux choses à travers ce post sur Facebook. Facebook-յան այս գրառմամբ երկու բան էի ցանկանում արտահայտել։ Նախ եւ առաջ ցանկանում էի նկարագրել մի իրողություն, որը հետեւյալն էր. 2 շաբթից 3 շաբթի գիշերը, գիշերը 2-ին, բոլորը on-line էին։ Ոչ ոք չէր քնում։ Բոլորը անհանգստանում էին Երևանում, Հայաստանում։ Երկրորդ ուղերձը դա համերաշխության ուղերձն էր։ Ցանկանում էի ինձ հետևող մարդկանց ասել, որ Ֆրանսիան հետևում է սահմանի իրավիճակին։ Մարդիկ պետք է վստահ լինեն, որ Ֆրանսիայի իշխանությունները ամենաբարձր մակարդակով լիովին տեղեկացված են, թե ինչ է կատարվում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին։ Երասխը տան լյու à la fois symbolique et stratégique։ Երասխը միաժամանակ խորհրդանշական եւ ռազմավարական վայր է, ռազմավարական, քանի որ Ադրբեջանի հետ Երևանին ամենամոտիկ սահմանն է, իսկ խորհրդանշական, քանի որ սա մի վայր է, որտեղ հանդիպում են 4 պետություններ։ Այս պահին այնտեղ լարվածություն կա, բայց պետք է հուսանք, որ ապագայում երասխը կարող է կրկին դառնալ այն խաչմերուկը, որն այն եղել է ժամանակին։ Le carrefour que cette ville a été dans le passé։ Հայաստանում մեծ դժգոհություն կա Ռուսաստանից, շատերը այստեղ քաղաքական գործիչներ, փորձագետներ, պարզ քաղաքացիներ համարում են, որ Ռուսաստանը ոչինչ չարեց 44-օրյա պատերազմի ժամանակ օգնելու Հայաստանին, թեև պարտավոր է ըստ դաշնակցային պայմանագրերի, եւ դա իր պատճառը, հիմնական պատճառը, որ հայկական զինված ուժերը պարտվեցին 44-օրյա պատերազմում, վստահ են, որ Ադրբեջանը չէր համարձակվի գնդակոծել Հայաստանի տարածքը, հարձակվել Հայաստանի վրա, եթե չլիներ Ռուսաստանի այսպես աջակցությունը։ Ֆրանսիան մտադիր է անվտանգության պաշտպանության ոլորտում համագործակցություն առաջարկել Հայաստանին։ S'agissant du rôle de la Russie, je pense qu'il faut regarder les réalités actuelles. Ինչ վերաբերում է Ռուսաստանի դերին, կարծում եմ պետք է հայացք նետենք ներկայ իրողություններին։ Ներկայ իրողություններն այնպիսին են, որ Ռուսաստանն ապահովում է Ղարաբաղի հայերի անվտանգությունը։ Եթե ռուսական ուժերը չլինեին, Ղարաբաղում այլևս հայ չէր լինի։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը հանգեցրեց մի հրադադարի, որը ընդհանուր առմամբ պահպանվում է։ Միևնույն ժամանակ 8 ամիս անց մենք տեսնում ենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը չի լուծում բոլոր հարցերը։ Նրա որոշ դրույթներ, մասնավոր որապես ռազմագերիների ազատման դրույթը, լիովին չեն հարգվում։ Եվ ընդհանուր առմամբ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ոչինչ չի ասում Ղարաբաղի ապագա կարգավիճակի մասին։ Այսպիսով նոյեմբերի 9-ի հայտարարությունը մի փուլ էր, բայց հիմա պետք է ամրապնդել խաղաղությունը, հրադադարը եւ ԵՀԿ Միսկի խմբի հովանու ներքո Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սկսել քաղաքական գործընթաց։ Ինչ վերաբերում է Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև պաշտպանության ոլորտում համագործակցությանը, մենք բնականաբար պատրաստ կլինենք քննել հայկական իշխանությունների կողմից մեզ ուղված բոլոր հայտերը։ Իհարկե պետք է հաշվի առնենք որոշ իրողություններ։ Ֆրանսիան եւ Հայաստանը միևնույն ռազմավարական ալիանսների անդամներ չեն։ Ընդհանուր առմամբ մեր դերը ապագա պատերազմին պատրաստվելը չէ։ Մեր դերը նոր հակամարտություններից խուսափելն է եւ քաղաքական գործընթացում ուղեկցելն է, որը թույլ կտա տարածաշրջանում խնդրահարույց հարցերի վերջնական լուծում։ Բանդես պասում է, որ առաջիկայում Հայաստանը ժամանելու Ֆրանսիայի նախագահ Մակրոնը, հայտնի է, պարոն նախագահ երբ է այցելելու Երևան, ինչ օրակարգով, եւ արդյոք այցը կրելու է միայն, այսպես, միայն Հայաստանի այցելելու, թե մեկնելու է նաեւ Թբիլիսի եւ Բաքու։ Alors lors de sa venue pour le sommet de la francophonie en 2018, le président de la République Ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի կապակցությամբ իր այցի ժամանակ հանրապետության նախագահը պարտավորվեց երկկողմ այցով վերադառնալ Հայաստան։ Եթե հարցնում եք, թե երբ կլինի այդ այցը, կպատասխանեմ, որ այնտեղի կունենա այն ժամանակ, երբ առավել օգտակար կլինի։ Իսկ օգտակար պահը այն է, երբ այն թույլ կտա տարածաշրջանում առաջ մղել քաղաքական գործընթաց, օգնել Հայաստանին եւ Ադրբեջանին առաջընթաց գրանցել խնդրահարույց հարցերի շուրջ։ Այսպիսով այցի ամսաթվերն ու պարամետրերը կորոշվեն ըստ այդ նպատակի։ Ես ճիշտ եմ հասկանում, որ երբ որ այցը կայանա, այն լինելու է տարածաշրջանային։ Il y aurait une logique effectivement
Est-ce que le président Macron parle? Դրամաբանական կլինի, որ նախագահ Մակրոնը խոսի տարածաշրջանի բոլոր ղեկավարների հետ։ Մենք հնարավորություն ունենք խոսելու բոլոր կողմերի հետ եւ ապահովել միջնորդի դերը, նպաստել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև քաղաքական գործընթացին։ Et accompagner un processus politique entre l'Arménie et l'Azerbaïdjan. Պանդեսպան, պատերազմից առաջ եւ պատերազմի ընթացքում եւ այսօր էլ Ֆրանսիան շարունակում է նախ եւ առաջ դիվանագիտական քաղաքական աջակցություն ցուցաբերել Հայաստանին։ Ինչու է Փարիզը աջակցում Երևանին։ Derrière cette action de la France envers l'Arménie, il y a bien sûr Հայաստանի նկատմամբ Ֆրանսիայի քայլերի հիմքում իհարկե մեր երկու երկրների միջև հատուկ հարաբերություններն են, բայց դա նաև պայմանավորված է որոշ սկզբունքներով, որոնց Ֆրանսիան շատ հավատարիմ է։ Ֆրանսիան որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ պայքարում է մի աշխարհի համար, որտեղ հակամարտությունները ուժով չեն լուծվում։ Ֆրանսիան հավատում է մի աշխարհի, որտեղ բնակիչները կարող են մնալ իրենց տարածքներում, եւ Ֆրանսիան հավատում է հակամարտությունների բանակցված լուծումներին։ Soulève un certain nombre de questions sur lesquelles la France est très engagée. Այս հակամարտությունից բխում են մի շարք խնդիրներ, որոնց Ֆրանսիան մեծ կարևորություն է տալիս. ուժիչ կիրառում, մշակութային եւ հոգեվոր ժառանգության պաշտպանություն, զենքերի որոշ տեսակների կիրառման բացառում։ Այս բոլոր խնդիրների ամբողջությունն է, որ բացատրվում է Ֆրանսիայի ներգրավվածությունն այս հարցում։ Այսօր Հայաստանի համար առաջնային է անվտանգության հարցը։ Ֆրանսիան ինչ դիրքորոշում ունի երեք հարցերի հետ կապված հայաստանցի ռազմագերիների վերադարձ, սահմանազատում Ադրբեջանի հետ եւ Լեռնային Ղարաբաղի խնդրի վերաբերյալ։ Մենք տեսանք, երբ որ Երևանում էր Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը, նա ասաց, որ պետք է հնարավոր լինի բանակցել կարգավիճակի, Ղարաբաղի կարգավիճակի շուրջ։ Ֆրանսիան այս երեք հարցերի հետ կապված ինչ դիրքորոշում ունի։ Nous voyons que ce conflit a laissé un certain nombre de questions ouvertes. Մենք տեսնում ենք, որ այս հակամարտության արդյունքում մի շարք հարցեր բաց են մնացել։ Ռազմագերիները, որոնք դեռ պահվում են Ադրբեջանում, մի քանի 100 կիլոմետրանոց նոր սահմանը, որն այսուհետ գոյություն ունի երկու երկրների միջև, եւ ընդհանուր առմամբ Բուն Ղարաբաղի հարցը։ Տեսնում ենք, որ այս հարցերը լուծված չեն։ Ոստի կողմնակից ենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սկսվի քաղաքական գործընթաց։ Մի գործընթաց, որը Մինսկի խմբի համանախագահները կոչված են ուղեկցել։ Հայաստանի եւ տարածաշրջանի համար անվտանգության լավագույն երաշխիքը այս տարբեր կետերի բանակցային ճանապարհով լուծումն է։ Այսօրվա դրությամբ ԵԱԿ Մինսկի խումբը այս հարցերի շուրջ խոսելու համար բոլոր կողմերի կողմից ճանաչված միակ մարմինն է։ Connu par l'ensemble des partis pour discuter de ces questions. Բաքվում Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Մեծ Բրիտանիայի դեսպանները օրերս հուլիսի 9-ից 10-ը հրաժարվեցին այցելել Շուշի, ինչպես կազմակերպել էր Ադրբեջանի կառավարությունը։ Ուզում ենք հասկանալ, ինչ ուղերձ եք, ինչ ուղերձ նպատակի ինչն էր, ինչ ուղերձ էիք հղում չայցելելով Շուշի, պատճառ ինչն էր Ֆրանսիայի դեսպանի մասնավորապես։ Il y a une réalité, à savoir que le statut du Haut-Karabakh Կամ իրողություն, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է որոշվի բանակցություններով ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Քանի որ այդ կարգավիճակը որոշված չէ, ոչ Բաքվում Ֆրանսիայի դեսպանը, ոչ Երևանում Ֆրանսիայի դեսպանը չեն կարող այցելել Ղարաբաղ։ Բաքվում իմ գործընկերը չի այցելում Շուշի, ինչպես ես չեմ այցելում Ստեփանակերտ։ Mon collègue à Bakou ne se rend pas à Chouchi, pas plus que je ne me rends à Stepanakert. Եվ սա մեր դիրքորոշումն է, որը կիրառվել է Մինսկի խմբի համանախագահ երեք երկրների կողմից։ Միջդեռ Ֆրանսիան կողմնակից է Ղարաբաղու միջազգային ավելի լայն ներկայության։ Ներկայում միայն Կարմիր խաչի միջազգային կոմիտեն է այնտեղ ներկա եւ կատարում է գերազանց աշխատանք։ Մենք կարծում ենք, որ ՄԱԿ-ի գործակալությունները նույնպես կոչված են ներկա լինել Ղարաբաղում։ Ուրեմն également vocation être présente au Karabakh։ Պանդեսման շատ հետաքրքիր հայտարարություն արեցի։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այդ ուղությամբ մասնավորապես Ֆրանսիան աշխատում է, որպեսզի միջազգային նոր կառույցներ, միգուցե երկրներ ներգրաված լինեն Ստեփանակերտում, գրասենյակներ ունենան Ստեփանակերտում։ C'est d'ailleurs prévu dans la déclaration du 9 novembre qui mentionne en particulier le Դայի դեպենս նախատեսված է նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, որը մասնավորապես նշում է փախստականների հարցով գերագույն հանձնակատարին։ Եվ UNESCO-յում Ֆրանսիան պայքարում է, որպեսզի UNESCO-ի առաքելությունը նույնպես կարողանա այցելել Ղարաբաղ։ Մենք կարծում ենք, որ Ղարաբաղում միջազգային ներկայությունը կնպաստի բնակչության բարեկեցությանը, ինչպես նաև անվտանգությանը։ Contribuer au bien-être de la population mais aussi à sa sécurité. Պանդեսպան, Ադրբեջանը ժամանակ առ ժամանակ խոսում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին,
թեև օրինակ Շառլ Միշելի հետ համատեղասուլիսի ժամանակ Ալիևը խուսափեց հիշատակել, հա, Զանգեզուրի միջանցքը, Հայաստանում համարում են, որ դա այսպես ոտնձգություն է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Ինչ եք մտածում այս կապակցությամբ? Je pense qu'il faut effectivement bannir l'expression corridor. Կարծում եմ պետք է վանել միջանցք արտահայտությունը, միջանցքները շատ վատ հիշողություն են թողել դիվանագիտության պատմության մեջ, ինչպես օրինակ Դանցինգի միջանցքը։ Մենք կարծում ենք, որ պետք է աշխատել հունվարի 11-ի Եռակողմ հայտարարության հիման վրա, որը ստորագրվել է Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եւ որը նախատեսում է տարածաշրջանի երկրների եւ նրանց հարևանների միջև հաղորդակցության տարածաշրջանային ուղիների վերականգնում։ Ֆրանսիան լիովին պատրաստ է աշխատել տարածաշրջանի երկրների հետ տարածաշրջանի տրանսպորտային ենթակառուցվածքների գործարկման ուղղությամբ։ Դուք հիշատակեցիք Դանցիկի միջանցքը, հայտնի է, որ դա ֆաշիստական Գերմանիայի ժամանակներին վերաբերող այսպես իրավիճակ է, պատմություն է։ Դուք այստեղ նմանություն տեսնում եք այն, ինչ որ տեղի ունեցավ երկրորդ աշխարհամարտի նախորեին, երբ որ Լեհաստանը հարձակման ենթարկվեց, դուք այստեղ ընդհանրություններ տեսնում եք Հայաստանի դեպքում, Լեհաստան, Հայաստան, ֆաշիստական Գերմանիա, Ադրբեջան։ Ce que je voulais dire c'est que les corridors avaient laissé un mauvais souvenir. Անի ցանկանում էի ասել հետևյալն է. Միջանցքները վատ հիշողություն են թողել միջազգային իրավունքում։ Մենք այլևս մի այնպիսի աշխարհում չենք, որտեղ ստեղծվում են միջանցքներ ուրիշների տարածքների հաշվին։ Մենք ապրում ենք մի աշխարհում, ուր սահմանները կոչված են բացվելու, մի աշխարհում, որտեղ մարդիկ կարող են տեղաշարժվել, կարող է տեղի ունենալ ապրանքաշրջանառություն։ Հենց այսպես էր, որ կառուցեցին Եվրոպական միությունը, ստեղծելով նախ եւ առաջ պետությունների միջև Չէ փաստացի համերաշխություն։ Մի համերաշխություն, որի շնորհիվ այսօր պատերազմը ոչ միայն անհնարին է, այլ լրիվ աբսուրդ։ Պանդեսպան, Եվրամիությունը աննախադեպ 2.6 միլիարդ եվրոյի աջակցություն է ցուցաբերելու Հայաստանին, վարկեր, դրամաշնորներ, ավելի շատ, քան օրինակ Ուկրաինային առաջիկա 5 տարիների համար։ Շատերը այստեղ դա անցկալում են նաև որպես քայլ, որը ցույց է տալիս, որ Եվրոպական միությունը, եվրոպական երկրները նպատակ ունեն նոր դերակատարություն ստանձնել տարածաշրջանում։ Ֆրանսիան Եվրամիության առանցքային երկրներից մեկն է։ Ինչ եք մտածում, ինչ կարող եք ասել այս կապակցությամբ? Alors effectivement la visite de Charles Michel et l'annonce de Իսկապես Շառլ Միշելի այցով եւ 2.6 միլիարդ եվրո այս բացառիկ աջակցության մասին հայտարարությամբ նշանավորվում է տարածաշրջանում եւ Հայաստանում Եվրոպայի նոր հանձնառությունը։ Ֆրանսիայի մասնակցությունը եվրոպական այդ օժանդակության մեջ կազմում է 18%։ Մենք լիովին կողմնակից ենք, որ Հայաստանը դրանից օգտվի, եւ սա մի օժանդակություն է, որն իսկապես միտված է ուժեղացնելու Հայաստանի կարողությունները բոլոր ոլորտներում։ Խոսքը ենթակառուցվածքների մասին է, բայց ընդհանուր առմամբ կա նաև Հայաստանում ժողովրդավարության եւ օրենքի գերակայության ուժեղացման ուղված օժանդակություն։ Եվրոպական այս օժանդակությունը Հայաստանի ապագայի հանդեպ վստահության արտահայտումն է։ Կարծում եմ, Ֆրանսիան կսատարի Եվրոպայի այս հանձնառությունը, այն կնպաստի նաև Հայաստանի եւ Եվրամիության անդամ պետությունների միջև երկկողմ հարաբերությունների զարգացմանը։ Elle contribuera au développement aussi des relations bilatérales des États européens avec l'Arménie. Ըստ Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալների, հայ-ֆրանսիական երկկողմ առևտուրը այս տարվա առաջին 5 ամիսներին կազմել է 39.8 միլիոն դոլար, ինչը 7.1%-ով ավելի է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ, բայց այս ծավալով Ֆրանսիան 14-րդն է որպես Հայաստանի արտաքին առևտրային գործընկեր երկիր։ Ինչ է արվում, որպեսզի ֆրանսիական ներդրումները այստեղ աճեն, որպեսզի հայ-ֆրանսիական առևտուրը ընդլայնվի։ Տնտեսական ոլորտում մեր նպատակը այնքան էլ առևտուրը չէ, որքան Հայաստանում ներդրումները։ Ներդրումներն են, որոնք ստեղծում են հավելյալ արժեք, Հայաստանում ստեղծվում են աշխատատեղեր։ Այս տեսանկյունից Ֆրանսիան Ռուսաստանից հետո երկրորդն է Հայաստանում։ Ուրախ եմ, որ Հայաստանում ներկա ֆրանսիական ընկերությունների մեծ մասը շատ լավ դիմակայեցին 2020 թվականի տարբեր ճգնաժամեր։ Այս տարվա սկզբին Ֆրանսիան հայտարարեց Հայաստանին ֆինանսական բացառիկ օժանդակություն տրամադրելու իր
ուրիշ պատրաստակամության մասին։ Սա մի օժանդակություն է, որը թույլ կտա Հայաստանում կատարել ֆրանսիական նոր ներդրումներ, հաստատել ֆրանսիական նոր ընկերություններ։ Ընդհանուր առմամբ ցանկանում ենք, որ մեր տնտեսական ներկայությունը ոչ միայն առաջընթաց գրանցի, այլև որ այն որակական առումով թրիչք կկատարի։ Օրինակ, որպեսզի Ֆրանսիան ներկա լինի էներգետիկ ոլորտում, ենթակառուցվածքների ոլորտում, մասնավորապես երկաթուղային ոլորտում։ Պարոն Դեսպան, դուք ասացիք եզակի ֆինանսական աջակցություն, կարող եք թիվը նշել և խոսեցիք երկաթուղու ոլորտում ֆրանսիական հնարավոր ներգրավվածության մասին, կարող է այստեղ խոսք գնալ Հայաստանը Իրանին օրինակ կապող երկաթուղու մասին։ Ինչ վերաբերում է գումարի չափին, այն կախված կլինի հայկական կողմից մեզ ներկայացվելիք ծրագրերից։ Որպեսի գաղափար ունենանք, թե ինչի մասին է խոսքը, կարող եմ ասել, որ բյուջետային օժանդակության մասով պատրաստ ենք տրամադրել 50-100 միլիոն եվրոյի չափով փոխառություն։ Բյուջետային այս օժանդակությունը կարող են գումարվել առանձին օժանդակություններ հատուկ ծրագրերի համար։ Ինչ վերաբերում է երկաթուղային ոլորտին, մտածում ենք մասնավորապես մի ծրագրի մասին, որով գնացքով կկապվեն Երևանը, Վարդնոց օդանավակայանը, Էջմիածինն ու Արմավիրը։ Եվ իհարկե մենք պատրաստ ենք նաև դիտարկել տարածաշրջանային երկաթուղային ծրագրեր։ Որքան գիտենք, պարոն Դեսպան, դուք ավարտում եք ձեր դիվանագիտական առաքելությունը Հայաստանում այս աշնանը, և ինչը ձեզ Հայաստանում, ինչը ձեզ ամենից շատ տպավորեց։ Անշուշտ այստեղ անցկացրած ժամանակաշրջանից առավելապես կհիշեմ նախորդ աշնանը տեղի ունեցած պատերազմը։ Այն, ինչը ինձ տպավորեց հայերի, իրենց արժեքները մշակույթը պահելու ու արտաքին հարձակումներին դիմադրելու կարողությունն է։ Հայ երիտասարդները մի մեծ շոկ ապրեցին, որը նրանց հասակակից ֆրանսիացիները նույնիսկ չեն էլ կարող պատկերացնել, բայց անկախ ամեն ինչից Հայաստանը վստահ է իր ապագայի մեջ։ Ինձ համար մեծ պատիվ էր ներկայացնել Ֆրանսիան այս երկրում, այս ժամանակաշրջանում։ Պարոն Դեսպան, շնորհակալություն հարցազրույցի համար։ Շնորհակալություն։